Voci paștonapes ai să aghin greluie arșavacanerii purac anune. Iscte ofchele în aserita sarnere, vorne neranți mătațelea codă, ev incipes naev arșavacanerii hâmbistexman pat muțiune. Hențima. Նրանք իրենց կոչում են արշավականներ եւ գիտեն արշավների մասին գրեթե ամեն ինչ։ 15 տարեկանում ես եւ դպրոցական ընկերս որոշեցինք քաղաքից դուրս գնալ Գառնի։ Ոչ մեկս ոչ ճանապարհ գիտենք, ոչ Գառնու մասին պատկերացում ունենք, սկսեցինք քայլել, ջրվեժը անցանք, առաջին գյուղը անցանք, հացավանը, որտեղ մեզ խորհուրդ տվեցին շտապ վերադառնալ տուն, քանի մութը չի ընկել։ Մի խոսքով 4.5 ժամ հասանք Գառնի, Գառնի ցուցանակը տեսանք, ցուցանակը անցանք ու վերադարձանք, տաճարը այդպես էլ չտեսանք։ Առաջին արշավի պատմությունը Էդգարը մեծ ջերմությամբ է հիշում։ Այն ժամանակ նա դեռ չգիտեր, որ դեռահասների չարաճճի եւ անմտածված արարքը կդառնա լուրջ զբաղմունք։ 2006 թվականի մայիսին գնացել էինք Աշտարակ, Սաղմոսավանք, Հովանավանք։ Ընկեր Երանուսյանը այդ արշավի ժամանակ Սայրացավ, ասաց գնում ենք Երևան։ Աշտարակի կարմերը որ եկեղեցի մոտ էինք, երբ ինքը ասաց որ արդեն գնում ենք Երևան, դե մայիս ամիս լավ արև, մութի ժամը 9-ին նոր Երևի ընկնելու էր, ասաց ենք Երանուսին։ Ես իմ ընկերներին հավաքեմ, գնանք Մուղնի, մի 10 հոգի Մուղնին, աշտարակից 2 կիլոմետր վերևը։ Այդպես էլ կայացավ առաջին արդեն լուրջ արշավը, որը թեև սկիզբ առավ ընկեր Երանոսյանից, բայց արշավականներ խմբի պատմության մեջ մնաց որպես առաջինը։ Հիմա, ինչպես ժպիտով նշում է Էդգարը, Մուղնին գտնելը շատ մեծ բան չի, բայց տարիներ առաջ երկրորդ կուրսի ուսանողների համար դա մի մեծ բացահայտում էր։ Հետո արդեն հաջորդեցին ինքնուրույն արշավները, տարբեր հանրագիտարանների ուսումնասիրություններ։ Լինում էին օրեր, երբ արշավների գալիս էին ընդամենը մի քանի հոգի, բայց դա չէր խանգարում, որ ամեն կիրակի արշավականները Հայաստան բացահայտեն։ Լինում էին նաև էքստրեմալ իրավիճակներ։ Էքստրեմալ դարձավ մեր նկարահանումը, հորդարատ անձրև տեղաց, և մենք ստիպված փոխեցինք մեր նկարահանման վայրը։ Անցած տարի որոշեցինք Հատիս լեռը հաղթահարել ձմեռով։ Փետրվար ամսին, երբ ամբողջ լեռան վրա տեղտեղ մինչև 1 մետր ձն էր, մեր առջևից գնում էր Մոնդանով մի շատ հայտնի լեռնա գնաց, որը մոտ 70 տարեկան էր։ Մենք գնում ենք Մոնդի հետքերով, քանի որ շատ ուժեղ մառախուղ էր, մենք գագաթը չենք տեսնում։ Գնացինք ու ձունը գնալով ուժեղանում էր, 2 ժամ քայլելուց հետո հետքերը կորան, մի տեսակ սենց խուճապային տրամադրություն առաջացավ երեխաների մոտ, բայց առանձնապես անհանգստանալու կարիք չկար, քանի որ վերջին տարբերակը այն է, որ կարող են զանգել փրկարարական ջոկատներին, և հենց այդ ժամանակ է, որ մեր աղջիկներից մեկը ասաց, երեխեք, եկեք իջնենք, ու սկսեցինք իջնել, քանի որ լեռան վրայից ոնց էլ իջնես, հասնելու ես ստորը։ Մի խոսքով իջանք, երբ որ արդեն մի քիչ բացվեց եղանակը, պարզվեց մոտ 1 կիլոմետր շեղվել ենք հիմնական ճանապարից։ Այսօր Էդգարը արդեն խոսում է իբրև ինքնուրույն երիտասարդական կազմակերպության առաջնորդ, որը ունի նպատակներ, ակտիվ գործունեություն է ծավալում արդեն ոչ միայն արշավների միջոցով։ Բացի բունաարշավներից, որոնք կազմակերպվում են ամեն կիրակի, ունենք նաև մի շարք այլ ծրագրեր, որոնցից է նաև մեր կայքի հետագա զարգացումը, ունենք սեփական կայք, arshavakaner.am։ Սա պարզապես մի ընտանիք է։ Եվ իսկապես, երբ Էդգարը խոսում է այն մասին, որ արշավների շնորհիվ 2 ընտանիք է ձևավորվել, որից մեկը հենց նրան է, աչքերը առանձնահատուկ հպարտությամբ են փայլում։ Սա ընտանիք է, որը ամեն կիրակի Հայաստան է բացահայտում, և նրանց կարող է միանալ յուրաքանչյուր հայ։ Սիրում եմ նրան ու վերջից դու, ամբացում է կանդ մեջից դու։ Կենթանիներ տեսնելու, էքստրիմալ իրավիճակների ու շոուի ականատեսը լինելու համար այսօր ամենևին էլ պարտադիր չէ արշավ գնալ, գազանանոց կամ կրկես այցելել։ Մենք եղանք էստոնական փողոցի 14-րդ շենքում, հենց այստեղ է ապրում վիշապների արքա Արմեն Ադոնցը։ Արմեն Ադոնցը 24 տարեկան է, էկզոտիկ կենդանիները նրա հոբին են, նա տարբեր երկրների կրկեսներից գնում և խնամում է դրանց իր 2 սենյականոց բնակարանում, այստեղ կարելի է հանդիպել հայկական շոու բիզնեսի գրեթե բոլոր ներկայացուցիչներին։ Սա Արմեն է,
Գնացի, շատ ինքը երկար էր։ Հա։ Ես մտածեցի Արամը իր անունը դնեմ։ Սա գնել եմ Հայաստանից, Պարուհուց, որը պարում էր եւ ինչ-ինչ պատճառներով Հայաստանից գնում էր եւ վաճառը ես գնացի։ Հետո ունեցա Միշնեկոցը, Պուճուրոցս։ Ինձ դրեցի անունը Հրաչուի, քանի որ այդ ժամանակ Արամը եւ Հրաչուին դուետ էին երգում։ Հետո ունեցած մեծ օծը, մտածեցի մեր աստղերից այդքան չափ, մենակ Շուշան Պետրոսյանն է։ Դրա համար այդ անունը ընտրեցի։ Ինձ գիտեմ, նա կնեղանա ինձանից թե ոչ, բայց ես վատ մտքով չեմ էլի դրա։ Նրանք շատ բարի են, իրանք էլ են աստղ, իմ կենդանները շատ բեմերում ելույթ են ունեցել։ Մեր օրերում մեկ օծը միջինում վաճառվում է 800-ից 1000 ԱՄՆ դոլարով։ Նույնիսկ այս հանգամանքը խոչընդոտ չէ կենդանասեր Արմենի համար։ Նատանը ոչ թե 1 կամ 2, այլ միանգամից 3 օծ է պահում։ Օծերի յուրաքանչյուրը բավական ծանր է, օրինակ Շուշանը 40 կիլոգրամից ավել է, ծախսատար է նաև նրանց տնային պայմաններում խնամելն ու կերակրելը։ Իր յուրօրինակ ընկերներին կերակրելու համար Արմենը ստիպված է լինում 10 օրը մեկ մեկական նապաստակ գնել։ Բոլորը ասում են, «Վայ, քեզ էս բան, բայց քանի որ օծ է, չէ՞, պետք է ուտի»։ Սովածը չի մնալու։ Արմենին իր օծերն օգնում են հայկական եւ արտասահմանյան կրկեսներում գումար վաստակել։ Այս պարագայում առաջ է գալիս տեղափոխության խնդիրը։ Դժվար թե մեր համակարգակացիները համաձայնեն օծերի հետ միևնույն երթուղայինում հայտնվել։ Մեկ անգամ փորձեցի խնայել գումար երթուղային տաքսիով տանել, բայց շատ վատ դեպ պատահեց, ցունկից դուրս է եկել օծը եւ գնացել էր վարորդի ոտքերի տակ։ Եվ վարորդը տենալով այդ ամենը դուրս բացեց եւ դուրս թռավ։ Չբավարարվելով միայն օծերով, Արմեն Ադոնցը որոշել է համալրել իր կենդանաբանական անկյունը ոչ ավել, ոչ պակաս կոկորդիլոսով։ Մեր կոկոյի անունը Անդրեա, ես իրան գնել եմ Ուկրաինայի կրկեսի դերասաններից Հայաստանում։ Շատ դժվար էր նրանց համոզել, որ իրանք վաճառեն ես առնեի։ Արմենն իրոք պատասխանատու է նրանց համար ու մտելացրել է։ Օցերի եւ կոկորդիլոսի կողքին առանձնանում է Արմենի փոքրիկ թութակը, ում նա կոչել է ընկերներից մեկի անունով։ Արմենադոնցը զարմացնում է նաև իր ակրոբատիկ հնարքներով։ Նա հաճախ է շրջագայում եւ մեծ տպավորություններով վերջերս վերադարձել է Հնդկաստանից։ Այնտեղի կրկեսում նա հանդես էր գալիս հենց ակրոբատիկ համարներով։ Էկզոտիկ եւ առողջ կենդանիներից բացի Արմենն ունի նաեւ անհավատալի ամուր եւ առողջ ատամներ։ Ինչպես ասում են, լավ է մեկ անգամ տեսնել, քան 100 անգամ լսել։ Հետևելով ժողովրդական ասացվածքին, մենք որոշեցին ինքներս համոզվել, եւ դա մեզ մոտ ինչպես տեսնում եք ստացվեց։ Ես ողջ եւ առողջ եմ եւ ենթարկում եմ ինձ վերջին փորձությանը։